Արևմտյան Հայաստանի Պետական Հերուստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Փարի օր։ Այսօրվան մեր լրահոսը։ Եթե մենք չենք ընդունիր մեր Էյությունը գապված բնիգության հետ եւ մեզ գներգայացնենք որբես օջախ համայն գրոնական փոկրամասնություն, մենք մեզ հայլ արքայլ գոչնչացնենք։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյան։ Տեսпан Ներսեսյան Բրիտանիաի ու մեջ ներգայացուցած է Ադրբեջանի Լայնազավալ հարցակման աստեցությունն ու արգա մարդահրավերները։ Մեկ տար առաջ Օսմանյան սուլտանության վերածում։ Լուից Տեսաձե Ռոբերտ Թաթոյանի Արևմտյան Հայաստանի Բիթլիս նահանգի հայ փնակչության թիվը մեծ եղերնի Նախորիակին քիրքը։ Արցախի քանսերը, Գաչագաֆերց։ Ըստորակրված է հուշակիր, բաթմագան Գարմիր Գամուրջ հուշարցանի վերագանքման վերապերիալ։ Վանի պատմամշակութային արժեքներն մեګه վերանալու վտանգին արջև գանկնաձե Արևմտյան Հայաստանի Պեդագան Հերուստագայանի եթերով ամփոփելով Արևմտյան Հայաստանի ազգային ժողովին գողմե գազմագերբված Արևմտյան Հայաստանի մարդահրավերները խորակիրը գրող Կիդաժ ժողովի առաջին օրը ծեր ուշադրության կներգայացնենք այն կարևորակույն մեջբերումները զորս արանցնացուցած են այդ օրեն Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյան առաջարկեց քնիգությունը օգտագործել որպես միասնական գապող օղակ, քանի որ ցեղասպանութենեն յետ կդրվա ձեր գապը հայուն եւ հայրենիքին միчев եւ հայը միայն լեզվի եւ մշակույթի շնորհիվ գրծավ բախբանել իր քնիք արկավիճակը Նշեց նա, որ Բադմուցյան մեջ ներթրված միդումնավոր գեղձիկները հաստացին ցեղասպանության, իսկ այդ քորձ ընդդացը գշարունակվի այսօր, որբեսի հայ ազգը ինքզին կսպաննի իր սխալ որոշումներով, աշխատանքով եւ գեղձիկերուն ուժ դալով, որով հետեւ հայությունը ոչ մի չէ օրս չգրծավ ճիշտ եւ արդար ղերբով վերագանքնել իր բեդագանությունը։ Ելույթներով հանդես եկան արևմտյան հայաստանի բացակամավորներն ու ղարավարության անդամները։ Ներգայացուցին արևմտյան Հայաստանի արքեվ Զարածած Մարդահավերները եւ քննարկումներու միջոցով լուզումներ առաջարկեցին Ելույթներու եւ քննարկումներու ամփոփչական դարբերակը կգրնակ դիտել մեր YouTube-յան ճշտոնական էջեն Նոեմբերի 1-ին մեծ Բրիտանիո մեջ Հայաստանի Հանրապետության տեսпан Վարուժան Ներսեսյան հանդիպած է Միացյալ Թագավորության համայնքներու Բալադի Պաշտպանության ընդրված հանցնաժողովի նախակա Թոբիաս Էլուիդի հետ Հանդիպման ընթացքում Թեսփան Ներսեսյան ներկայացուցիչը դարադաշրջանին մեջ արգա անվտանգության մարդահրավերները, նշելով Հայաստանի Հանրապետության դարածքին վրա Ադրբեջանի լայնածավալ հարձակման աստեցությունը եւ Հայաստանի Հանրապետության միջազգային օրենք ջանչցված սահմաններեն Ադրբեջանի զինված ուժերը անհաբախ դուրսբերելու անհրաժեշտությունը։ Տեսපාնը ընդգծաձել նաև Ադրբեջանի գողմե հայ ռազմակերիները, որբես բադանդ պահելու շարունակական օգտագործումը խախտելով նոեմբերի 9-ի յերագոմ հայդարարությունը։ Փացի անգե, Տեսපාնը զրուցագիցին ուշադրությունը հրավիրա ձե հայ ռազմակերիներուն նկատմամբ Ադրբեջանի անմարտկային վերափոխմունքին վրա, նշելով Անզեն զինվորներու արդաթադական ըսպանության վերջին օրինակը։ Գոմերը միտքեր փոխանակած են նաև Հայաստան-Մեծ Բրիտանիա հարաբերություներու աբակային շուրջ եւ քննարկած միջազգային հարթակներու վրա խորհրդարանական համագործակցության հետագա զարգացման հնարավորությունները։ Արեմդյան Հայաստանը իհարկե դրական կգնահատե Հայաստանի Հանրապետության եւ Մեծ Բրիտանիա համագործակցությունը։ Սակայն պետք է հիշել, որ Մեծ Բրիտանիա այն երկիրներෙන් մեկն է, որուն ըստորակրությամբ վա վերածված է Սևրիի ճաշնակիրը։ Իսկ այսօր միակ խաղաղության օրակարգը դրնացేవովրվիլ Սևրիի դաշնակերին շուրջ բանը որ գենթաթրե հողերու ազատագրում եւ այր հայաստանի ամփոփչացում։ Օսմանյան սուլտանության վերացման հարյուրամյագը ամենայն հավանականությամբ աննգադ պիդի մնա հագարակ այն հիմնարար փոփոխություններուն, որոնք ժամանակագից Թուրքիա եւ Միջին Արևելքին համար ունին հիմնարար նշանակություն։ 1922 թվականի նոեմբերի 1-ին Անคารայի մեջ կայացած ազգային մեծ ժողովի քվեարկությունը վերջ դրավ Օսմանյան սուլտանության ավելի քան 500 տարվան բاطմության, որոնց Բուրսայեն եւ Էդիրնեեն 17453 թվականին հիմնadzeին իրենց մայրաքաղաքը Գոստանդնու Բոլսո մեջ։ Այս կայսրությունը, որ երկար ժամանակ ամենահզորներ իսլամական աշխարհին մեջ, առաջին համաշխարային բادرազմեն 17 շատ դգարացավ։ Բայց 1920 թվականին Սุลտան Մեհմեդ VI-ի կողմէ ստորագրված Արևմտեան դերուチュներու Իրական Թելաթրանքը Սևրի Տաշնակիրը հրահրեց Մուստաֆա Քեմալի ազգայնական բորդկումը եւ որոշեց այդ տարavor հաստատութիան ջագադակիրը։ Բերութի Շիրակ հրադարակչած ունեն 2020 թվականին Լուիս Տեսավ <utter> Ռոբերտ Թաթոյանի Արևմտեան Հայաստանի Բիթլիս նահանգի հայ բնակչության թիվը մեծ եղերնի նախորիագին քիրքը փաղկացած 208 էչերը։ Հերինագը գրեց, որ աշխադանկին նպատակն է վիճակագրական աղբյուրներու դվյալներու համեմատական վերլուծության միջոցով եւ անոր հիմն վրա գդարել հայերու ցեղասպանության նախորիագին Օսմանյան գայսրության Բիթլիսի նահանգի հայ բնակչության թվականի ճշտում։ Տաթոյան գնահատե, որ 1878 թվականին հայկական հարցի միջազգային դիվանագիտության օրակարգին մեջ ընդգրկվել է յետք, Սուլտան Համիդը սկսավ հետևողական քաղաքականություն իրականացնել ուղված փարեփոխումներով յենթագա արևմտյան Հայաստանի դարածքեն հայկական ներկայության նվազեցման։ Բիթլիսի նահանգի հայ բնակչության թվականագին վրա փածասական լուրջ հետևանքներ ունեցան Սասունի 1854 թվականի աբստամպության ջնշումը եւ 1855 թվականի զանգվածային գոդորացները։ Համիդյան գոդորացներով ժամանակ բռնի իսլամացվեցան Բիթլիս նահանգի բազմաթիվ հայկական բնակավայրեր։ Քրդական եւագան հալածանքերուն պատճառով հայեր լքեցին Բիթլիս նահանգի ծասնյակ մ բնակավայրեր։ Տերասպանության նախորյակին Բիթլիս նահանգի մեջքար 29340 դուն 244160 շունչ հայ։ Գաչագագապերտը գտնուվի Արցախի Հանրապետության Բդրեցիկ եւ Կոլադակ քյուղերուն միջեվ։ Գառուցված է Լերան Քակաթը։ Հատկապես տեսանելի է Ստեփանագերդեն Խանցասար Դանոխ Ջանաբարով անցնելու ժամանակ։ Իրկեր իշխող դիրքին եւ բացարձակ անմատչելիության շնորհիվ Բերտին մեջ գարելի է աշխարհանվիլ նույնիսկ առանձնքի։ Արցախի մեջ պահպանված են շարք մեքենություններ, որոնք ունին դամշագուտային մեծ արժեք։ Ամրոցներու եւ ռազմաբաթմական այս շինություններու գարուցման նպաստած են Խաչենակեդի Հովիդին մեջ բաթմական եւ բնական պայմանները։ Անոնց մեը մեկ նեգաչագա գաֆերտ ամրոցը։ Այն դարբեր ժամանակաշրջաններու ուներ դարբեր անվանումներ։ Գարույցը կը պատկանի 8-րդ դարուն։ Արաբական արշավանքներու ժամանակ Ջայրեղեն գղզին գառուցաբադված է եւ վերածված ամրոցի։ Խաչենի իշխանությունը 11-րդ դարու գեսեն գկտնվեր Սելջուկյան դիրաբելության տակ։ Եվ արդեն 13-րդ դարուն Գաչագաֆերտը անցած է Ջալալյան իշխաններուն։ Հայաստանի Հանրապետության Գրթության Կդության Մշակույթի եւ Գրթության Նախարարության եւ Փարերարին միջև գնքված է հուշագիր Երևան քաղաքի գետրոն վարչական շրջանի դարածքին գտնվող Գարմիր գամուրջ հուշարձանի ամրագայման, նորոգման եւ վերականգնման աշխատանքներուն մեջ համագործակցության վերաբերյալ Գամուրջի վերականգնման նախաբադրաստական աշխատանքներն արդեն սկսած են Հիմնական վերականգնողական աշխատանքները PID-ի սկսին 2023 թվականն են Գարմիր գամուրջը հանրապետական նշանակության հուշարձան է, գտնվի Հռաստան կետին վրա։ Այն Երևանի մեջ պահպանված ամենն հին գամուրջն է։ 1679 թվականի երկրաշարժի հետևանքով գամուրջն ավերված է։ Նույն թվականին գամուրջը վերագարուցվաձ է մեծահարուստ բարեկորձի մի հովանավորությամբ։ Գամուրջը գգրել ད་արբեր ժամանակներու նորոգման հետ կեր այժմ ավերված է։ Վանի մեջ արձատագործության ջուղերեն մեգահանտի սացող 2800 դարван բազմություն ունեցող զարթական արվեստը, որը ներկայացնում է սևծված արձաթե բادرաստվող եւ անոնց վրա փորակրվող զարթանախշեր, անհեդացման iezrin է։ Գաբարե, ծծումփե, բղինցե եւ արձաթեը ստացվող համացուլվածքը հադուկ սևքույն դստանա, որուն համար սևատ անունը ստացած է եւ իր քույնով գդարբերի սովորական արձաթեն։ Հագարակ իր հնագույն ձակման եւ յուրահատուկ տեսքին Վանի մեջ արդատրվող Սևադը ամեն օր գշարունագե գործընծնել իր արժեքը։ Ինչպես կփաստեն արդատակորց մասնակիցները, մինչև 1915 թվականը Վանի մեջ կորզած է Սևադի 120 արհեստանոց, 1919 թվականին իեծք այդ արդատրամասերը հաջորդաբար փակվան։ Այժմ միասին ուն գտնենք աշուխ շիրինի, փածվիր նազելի վարդ երկը։ Իսկ սկաներ մեր այսօրվան լրահոսը։ Ո՞նց նոր հանդիպում մնացեք բարիավ։